Հունվարի 3-ը ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Պատերազմի դադարից հետո Արցախի սահմաններին հարաբերական անդորից հետո վերջին օրերին այնտեղ կրկին լարված է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն արդեն բացահայտ հաստատում է, որ Ադրբեջան նորերս հարվածային անօթաչուներ է կիրառել Արցախի ուղությամբ։ Մյուս կողմից Ադրբեջանը հայտարարում է, թե գիշերը Արցախի զինված ուժերն են խախտել հրադադարի ռեժիմը, ինչը հայկական կողմը հերքում է։ Վերջին շրջանում Ադրբեջանը նորից սկսել է հայտարարել, թե Արցախի հայությունը չպետք է սեփական զինված ուժեր ունենար Ղարաբաղում։ Արցախի պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հայտարարությունը, թե իբր գիշերը 2:30-ի սահմաններում պաշտպանության բանակի ստորաբաժանումները հրաձգային զինատեսակներից կրակ են բացել Յուխարի, Վեյսալի, Սղնախ գյուղերի, ինչպես նաև Շուշիի մերձակայքում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության բանակը շեշտում է, որ նման կեղծ հայտարարություններով ադրբեջանական կողմը հող է նախապատրաստում հետագա սադրիչ գործողությունների համար։ Իրենք խստորեն պահպանում են հրադադարի ռեժիմը և պատասխան գործողությունների են դիմում բացառապես ադրբեջանական սադրանքներին հակազդելու նպատակով։ Ամիսների համեմատական խաղաղությունից հետո Արցախում հրադադարի ռեժիմի խախտումները վերջերս շատ հաճախ են տեղի ունենում։ Օրերս հայտնի դարձավ, որ Ադրբեջանի զինված ուժերը Արցախի արևմտյան հատվածում փորձել են հատել շփման գիծը։ Դրանից առաջ ադրբեջանական զինուժը Արցախի մարտական դիրքերի ուղությամբ հարվածային անօթաչու թռչող սարքեր էր կիրառել։ Ավելի վաղել հայտնի էր դարձել Շոշմխի Թարաշեն հատվածում ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմը խախտելու, ինչպես նաև Շուշիի հատվածում կրակոցների մասին։ Ուշագրավ է, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաստատում է ադրբեջանի կողմից հրադադարի խախտման դեպքերը։ Մասնավորապես 3-3-ով տարածած հայտարարությամբ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նշում է, որ օգոստոսի 11-ին ադրբեջանի զինված ուժերի կողմից հարվածային տիպի քվադրոկոպտերների կիրառմամբ երկու հարված է հասցվել Լեռնային Ղարաբաղի զինված կազմավորումների դիրքերին։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը կարծում է, հենց միջնորդները պետք է ավելի ակտիվ զսպեն ադրբեջանի ագրեսիվ և մաքսիմալիստական նկարտումները։ Հիմա խնդիրը միջազգային անռուսանն է, ու առաջերտի Ռուսաստանիննա։ Այսքան Իրան ծառայելություն տվեցին շատ ու շատ հարցերում, նաև հայցվում Շուշին հադրուտը Իրան տվեցին, հիմա իրանք պետք է արձագանքեն։ Ու պետք է ասեմ, որ առաջի տարերը ես տեսնում եմ, օրինակ այսօր ավոտ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն արեց, որ հենց Ադրբեջանը խախտում արեց ինչ որ ուղղությամբ Լեռնային Ղարաբաղում։ Իրանք պետք է տեղ դնեն, մենք այդ կամուշ չունենք տեղ դնելու Ադրբեջանը։ Իրանք դուխ տվեցին, հիմա այս դուխը պետք է ջարդեն։ Ի դեպ ասեմ, ձեզ 30 տարվա փորձը ցույց է տալիս այդ Մինսկի խմբի աշխատանքի, որ չէ եղել գրեթե դեպք, երբ որ շատ հստակ միջնորդները ասեն, ով խախտում է առաջին առաջ։ Գրեթե այս ձեզ օրինակներ ես չեմ հիշում։ Հիմա Ռուսաստանը կոնկրետ ասում ադրբեջանցին, ահա, ուրեմն Ռուսաստանում սկսեցին հասկանալ, որ շատ բան տվեցին ադրբեջանցին, հիմա իրանք էլ դժվար է խոսել։ Այո, եթե շատ ես տալիս մեկին, ու ինքը արժանի չի, ինքը հունից դուրս է գալիս, եւ դիվանագիտական հունից, եւ քաղաքական հունից, հիմա թող նույն Ռուսաստանը այդ իր սխալների պտուղները քարի։ Քաղաքագետը ուշադրություն է հրավիրում նաև այն հանգամանքի վրա, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ օգտագործվում է Լեռնային Ղարաբաղի զինված կազմավորումներ արտահայտությունը, դա կարևոր շեշտադրում է Բաքվից անդադար հնչող հայտարարությունների ֆոնին, թե հայկական զորքերը պետք է դուրս բերվեն Լեռնային Ղարաբաղից։ Այո, շատ բան է նշանակում, դա նշանակում է, որ Ռուսաստանը ճանաչում է Լեռնային Ղարաբաղի իրավունքը պաշտպանելու։ Դա շատ լավ հայտարարություն է մեզ համար։ Այո, մենք քննադատում ենք ընդհանուր առմամբ Ռուսաստանի քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղի հարցում ու իր դերը պատերազմում, բայց չեն կարող չնշել, որ այս հայտարարությունը դրական է մեզ համար։ Պատճառները դժվար են ասել, պատճառները գործեն։ Ես կարծում եմ, գլխավոր պատճառը նա է, որ Ռուսաստանին դժվար է հիմա վերահսկել Ադրբեջանը։ Ռուս-ադրբեջանական հարաբերություններում վերջին շրջանում նկատվող լարվածության ֆոնին Ռուսաստանը 50 տարով արգելել է Բելարուսում, Մոլդովայում ու Պակիստանում Ադրբեջանի նախկին դեսպան Իսվանդիար Վահաբզադեի մուտքը Ռուսաստանի տարածք։ Այն բանից հետո, երբ վերջինս վիրավորական կոպիտ էր արտահայտվել ոչ միայն ռուս հայտնի քաղաքական գործիչ Վլադիմիր Ժիրինովսկու, այլև ողջ ռուս ժողովրդի հասցեին, Ադրբեջանը շտապել է հայտարել, թե Վահաբզադեն դեռ տարիներ առաջ է հեռացել
հրաժարվել աշխատանքից և չի ներկայացնում պաշտոնական Բաքվի տեսակետը։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունը 50 տարով արգելել է ադրբեջանցի նախկին դիվանագետ Իսֆանդիար Վահաբզադեի մուտքը Ռուսաստան, ով ավելի վաղ Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության ղեկավար Վլադիմիր Շիրինովսկուն և ռուսներին համեմատել է խոզերի հետ։ Ադրբեջանցի դիվանագետի խոսքերը հասարակական ողոքի և քաղաքական սկանդալի պատճառ դարձան։ Պետդումայի փոխոստակ Պյոտր Տոլստոյը մասնավորապես հայտարարել էր, թե Վահաբզադեն պետք է ներողություն խնդրի ռուսներից։ Ադրբեջանի նախկին դեսպանը տեսախցիկի առաջ ռուսներին խոզեր անվանեց, դիվանագետը թեև նախկին հիանալի զգում է, ինչ կարելի է ասել, ինչ ոչ, գրել է Տոլստոյը Տելեգրամի իրալիքում, հավելելով, թե Վահաբզադեն հետևանքներից հավանաբար չի վախենում։ Նախկին դեսպանը սկանդալային հայտարարություն արեց այն բանից հետո, երբ Ժիրինովսկին կտրուկ խոսեց Ադրբեջանում տիրող իրավիճակի մասին, ասելով, թե այնտեղ բռնապետությունը և Ռուսաստանը պետք է հետ բերի ռուսական կայսրության և խորհրդային միության բոլոր տարածքները, հարավային Կովկասն էլ անվանեց Մոսկվայի ազդեցության գոտի։ Ադրբեջանցի դիվանագետի կոշտ հայտարարությունից հետո Ժիրինովսկին ասաց, թե կդիմի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին Վահաբզադեի դեմ քրեական գործ հարուցելու պահանջով։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունն անմիջապես հրաժարվեց Վահաբզադեից, հայտարարելով, թե նա հեռացվել է աշխատանքից դեռևս 2016-ին վատ աշխատելու պատճառով։ Պաշտոնական Բաքուն իշխանամետ վերլուծաբանները, իշխող կուսակցության ներկայացուցիչները հայտարարում են, թե Վահաբզադեն ոչ ոք է և նրա խոսքերը որևէ ազդեցություն չունեն Ադրբեջանում և որևէ ձևով չեն արտահայտում Բաքվի դիրքորոշումը։ Մինչդեռ Մոսկվայի և Բաքվի միջև տարաձայնությունները գնալով խորանում են, և այս մասին գրում են թե ադրբեջանցի և թե ռուսաստանցի վերլուծաբանները։ Կոմերսանտը մասնավորապես 3-3-ոյան ծավալուն հոդված է հրապարակել, որում նշված է իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, որտեղ տեղակայված է ռուսական զորախումբը, կրկին սրվել է Բաքուն և Երևանը, միմյանց մեղադրում են խաղաղ պայմանագրերը խախտելու մեջ։ Բաքուն հայտարարում է ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտի, հայ զին ծառայողների անօրինական տեղափոխման մասին և պահանջում, որ Մոսկվան անհապաղ միջոցներ ձեռնարկի։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նախորդին աննախադեպ հայտարարություն էր տարածել, որում փաստացի մեղադրում է ոչ միայն Երևանին, այլ նաև Մոսկվային երակոմ համաձայնագրերը չկատարելու մեջ։ Հայկական զինված ուժերն ամբողջությամբ դուրս չեն բերվել Ադրբեջանի տարածքից ռուսական խաղապահ զորախմբի ժամանակավոր տեղակայման գոտուց, ինչպես դա նախատեսված էր Ադրբեջանի, Ռուսաստանի և Հայաստանի ղեկավարների ստորագրած երակոմ հայտարարությունում։ Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը երակոմ հայտարարության դրույթներին համապատասխան պետք է վերջ տան ադրբեջանական տարածքներում, որտեղ նրանք ժամանակավորապես տեղակայված են, Հայաստանի զինված ուժերի տեղակայման դեպքերին, ասված է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հայտարարությունում, որին պաշտոնական Մոսկվան դեռ չի արձագանքել։ Հետպատերազմյան շրջանում Ղարաբաղի հայկական ուժերի վերահսկողության տակ մնացած մասում հայկական զինված ուժերի մնալու հարցը Բաքուն պարբերաբար բարձրաձայնում էր։ Մոսկվան նախկինում սրան պատասխանում էր, թե հայտարարությունում նշված է, որ ուժերը պետք է մնան այն դիրքերում, որտեղ կանգնած են նոյեմբերի 9-ին։ Վերջին ամիսներին, սակայն, Մոսկվան գերադասում է շրջանցել Ղարաբաղում և հայ-ադրբեջանական սահմանին ծագող սուր խնդիրները և դիվանագիտական մեկնաբանությունները միայնանում։ Իշխանությունների վերահսկման տակ գտնվող ադրբեջանական մամուլը հատկապես վերջին շրջանում քննադատում է Մոսկվային և գրում, որ ռուս խաղապահները, որ Ղարաբաղում են Ադրբեջանի թույլտվությամբ, իրենց աշխատանքը լավ չեն կատարում։ Մոսկվայի հասցեին քննադատությունը ակտիվացավ հատկապես վերջին շրջանում, երբ պաշտոնական Երևանը հայտարարեց, որ ռուս սահմանապահները տեղակայվելու են հայ-ադրբեջանական սահմանին։ Հարևան Վրաստանում նոր ու խիստ սահմանափակումներ են մտցվել կորոնավիրուսի պատճառով։ Մինչ այդ դրան զուգահեռ Հայաստանում օր-օրի ավելի է լարվում համաճարակային վիճակը։ Պատվաստվածների ընդհանուր թիվը չի հասնում բնակչության թվի անգամ 6%-ին։ Աճում և երիտասարդանում է կովիդից մահացության դեպքերի թիվը։ Հայաստանը նորից հայտնվել է Եվրամիության չափանիշներով վտանգավորության կարմիր գոտում։ Համաճարակային իրավիճակը Հայաստանում գնալով լարվում է, վարակվածների թվի աճից բացի նաև մահվան թվերն են ավելանում։ Եթե նախորդ օրերին մահացության դեպքերը չէին անցնում 5, ապա երեկվա դրությամբ արդեն 9 մարդ է մահացել COVID-19-ից։ Վարակված քաղաքացիների թիվն էլ հասել է 397-ի։ Երևանի պետական բժշկական համալսարանի ենթակայությամբ գործող Միքայելյան համալսարանական հիվանդանոցն այն 9 բժշկական կենտրոններից է, որոնք նախարարության որոշմամբ առանձնացվել են COVID-ով հիվանդների ընդունման ու բուժման համար։
Այստեղ վերջին 18 օրում 100-ից ավելի պացիենտ է բուժվել, իսկ 10 քաղաքացի մահացել է։ Համալսարանի աշխատակազմի ղեկավար Շուշան Դանիելյանից տեղեկացանք, որ մահացած 10 պացիենտներից 2-ը երիտասարդ են եղել։ Դանիելյանի խոսքով արդեն ավելի հաճախ են հոսպիտալացնում ուղեկցվող հիվանդություններ չունեցող երիտասարդների, որոնց մոտ ըստ նրա հիվանդությունը շատ ծանր է ընթանում։ Եթե նախկինում որպես կանոն գրանցվում էր քրոնիկ հիվանդությունների եւ տարեցների մոտ ծանր դեպքեր, լինում են նաեւ այս նոր շտամի նոր դեպքերում լինում է նաեւ այնպես, որ տարիքով ավելի երիտասարդների մոտ է գրանցվում շատ հաճախակի դեպքերը հիվանդանոցային, այդ թվում նաեւ վերակենդանացման բաժանում։ Այս հիվանդանոցի թերապևտիկ բաժանմունքում 81 մահճակալ կա, եւս 40-ը վերակենդանացման բաժանմունքում, որից 4-ն այսօր առավոտյան է ազատվել։ Շուշան Դանիելյանի խոսքով միշտ չէ, որ ռեանիմացիայում մահճակալներն ազատվում են հիվանդի բուժմամբ պայմանավորված, հաճախ դրանք նաեւ մահվան դեպքերով են պայմանավորվում։ Բուժհաստատությունն արդեն աշխատում է լարված ռեժիմով, նոր մահճակալների կարիք կա, եղածները սկսում են չբավարարել, ասաց Դանիելյանը։ Այս պահին քննարկվում է նաեւ 20 մահճակալ եւս ավելացնել COVID բաժանմունքում, այսինքն 100 ենք դարձնում թերապևտիկ բլոկը։ Կորոնավիրուսով վարակվածների թիվը Հայաստանում անցել է 230 000-ը, ավելի քան 220 000 մարդ առողջացել է։ Պաշտոնական տվյալներով Հայաստանում կորոնավիրուսից մինչև այսօր մահացել է 4000-ից ավելի մարդ, եւս 1131 վարակակիրել ըստ նախարարության մահացել է այլ պատճառներով։ Այս պահին COVID-19-ից Հայաստանում բուժվում է 5805 մարդ։ Մասնագետները որպես վարակից պաշտպանվելու լավագույն միջոց նշում են պատվաստումները։ Այդուհանդերձ Հայաստանում դեռ պատվաստվածների թիվը 6%-ի էլ չի հասնում։ Այս առումով Հայաստանը շարունակում է մնալ տարածաշրջանում ամենավերջին տեղում։ Հայաստանում չի դադարում գնաճը։ Այս տարվա հուլիսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ գրանցվել է սննդամթերքի ռեկորդային գնաճ։ Մասնագետները նկատում են, որ սննդամթերքը սկսել է թանկանալ արդեն երկնիշ ցուցանիշով։ Այս ֆոնին երկրում միջին աշխատավարձն աճել է ընդամենը 5.4%-ով։ Հայաստանում սննդամթերքը շարունակում է թանկանալ, այլևս երկնիշ ցուցանիշով եւ այս տարվա ընթացքում նոր ռեկորդ սահմանելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների համաձայն այս հուլիսին նախորդ տարվա հուլիսի համեմատ սննդամթերքը թանկացել է 13.9%-ով։ Նախորդ ռեկորդը պատկանում էր հունիսին, երբ սննդամթերքի գները 2020 թվականի նույն ամսվա համեմատ աճեցին 9%-ով։ Անցած ամիս 2020 թվականի հուլիսի համեմատ հացը թանկացել է 8.6%-ով, միսը 9.7%-ով, ձուն 51.3%-ով, կարաքը 15.9%-ով, շաքարը 39.4%-ով, պահածոյացված կաթը 10.4%-ով եւ այսպես շարունակ։ Երևանի փողոցներում մարդիկ բնականաբար դժգոհ էին սննդամթերքի շարունակվող թանկացումից։ Ձեզ համար նկատելի է սննդամթերքի գների թանկացումը։ Բավականին շատ։ Շատ է ազդում ձեր վիճակը։ Այո, անպայման։ Սննդամթերքը բարձանում է, աշխատավարձը ոչ։ Մի քանի օր ինչ Հայաստանում եմ, բացարձակ գաղափար չունեմ թանկացում ունեք թե ոչ։ Ես առանձնապես առևտուրը չեմ անում, թանկացում վերջերս շաքարավազի համար եմ նկատել, իսկ ընդհանրապես չէ։ Բոլորի միանշանակ, բոլորի բյուջեի վրա էլ անդրադառնում է, թանկացելու ամեն ինչը։ Կառավարությունը ինքն էլ ազգում, բարձրացնում են իրենց աշխատավարձերը։ Սննդամթերքի թանկացումը ձեզ համար, ձեր ընտանիքի համար նկատելի է։ Շատ։ Ընդհանրապես սողություն է, հա։ Սողություն թանկ է այս։ Թան ամեն ինչով, ես հիմա գամադեմ քիները հախուսներում, բաներում, ես սուիդերն եմ, սուիդի քիներն են։ Որոշ ապրանքների մեջ թանկացում է նկատվում։ Բանը ինչ են խոսում այդ մասին։ Որ ավելի դժվար է ապրասը ընդամթեր գնելը, գումարը չի երիկում ապրանք գնելու համար։ Հայաստանում կենտրոնական բանկն է գների կայունության ապահովման երաշխավորը։ Վերաֆինանսավորման տոկոսադրույքը գրեթե 4 տարի 2017 թվականի փետրվարից աստիճանաբար իջեցնելուց հետո, երբ 6%-ից այն հասավ 4.25%-ի, անցած տարվա դեկտեմբերին կենտրոնական բանկը կտրուկ 1%-ային կետով այն բարձրացրեց, հասցնելով 5.25%-ի։ Այնուհետև այս տարվա ընթացքում Մարտին Գալստյանի գլխավորած կառույցը շարունակաբար բարձրացրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը, վերջինը այս օգոստոսի 3-ին եւս 0.5%-ային կետով այն հասցնելով 7%-ի։
Կենտրոնական դրամատունը տարիներով նվազեցնում էր վերաֆինանսավորման տոկոսադրույքը, նպատակ ունենալով այդ կերպ առավել մատչելի դարձնել ֆինանսական միջոցների հասանելիությունը տնտեսությունում, ուստի խթանել տնտեսական աճը։ Այժմ գնաճի նման պայմաններում կենտրոնական դրամատունը թանկացնում է դրամը զսպելու գների աճը։ Ներկայացվածի ֆոնին միջին ամսական անվանական աշխատավարձը Հայաստանում դարձյալ վիճակագրական կոմիտեի վերջին տվյալների համաձայն այս հունվար-հունիսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է ընդամենը 5.4%-ով, կազմելով 196.440 դրամ։ Սյունիքի մարզի Կապան քաղաքի ավականու 15 անդամներից 8-ը մանդատից հրաժարվելու դիմումներ են գրել, ինչը նշանակում է, որ պետք է անցկացվեն ավականու, հետևաբար նաև համայնքապետի նոր ընտրություններ։ Ընդդիմադիրները կարծում են, միանգամից 8-ի հրաժարականը պատահական չի կարող լինել, և իշխող քաղաքացիական պայմանագիրը այդ կերպ ցանկանում է ազատվել վարչապետ Փաշինյանի ընդդիմախոս քաղաքապետից։ Խորհրդականական ընտրություններից առաջ Սյունիք վարչապետի այցից հետո, երբ տեղի ունեցան աղմկոտ հայհոյանքներով ուղեկցվող բողոքի ակցիաներ, տարբեր քրգործեր հարուցվեցին ակցիաների կազմակերպման հետ ասոցացվող համայնքապետերի դեմ։ Կապանում ավականու 15 անդամներից 8-ը հրաժարական են ներկայացրել և առաջիկայում պետք է նշանակվեն ավականու արտահերտ ընտրություններ։ Դա ենթադրում է նաև նոր համայնքապետի ընտրություններ, քանի որ Կապանում այլևս գործում է համամասնական ընտրակարգ և քաղաքապետը ընտրվում է ավականու անդամներից։ Նման զարգացումներ խորհրդարանում դեռ 3 կանխատեսել էր ընդդիմադիր Հայաստան խմբակցության Սյունեցի պատգամավոր Աննա Գրիգորյանն ու հայտարարել, որ սա իշխանությունների կողմից Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանի դեմ սկսված քաղաքական գործընթաց է։ Որքանով ինձ է հայտնի, իշխանությունները փորձել են նաև քրեական հետապնդում իրականացնել պարոն Փարսյանի նկատմամբ, բայց դա, քանի որ չի հաջողվել, այս միջոցով են փորձում հեռացնել պարոն Փարսյանին։ Դեմոկրատական երկրում ենք ապրում, թե մի երկրում, որտեղ կենտրոնական իշխանությունն ուզում է, որ բոլոր համայնքներում լինեն իրենց ներկայացուցիչներն, իհարկե, որ անընդունելի ինձ համար։ Ազատությունը փորձեց զրուցել հրաժարական ներկայացրած ավականու անդամների հետ։ 8-ից 6-ը պատասխանեցին մեր զանգերին, 6-ից 2-ին անհարմար պահի էինք զանգել, մնացած 4-ն էլ մեկ մարդու պես նույն բանը պնդեցին։ Իշխանություններն իրենց ոչինչ չեն խնդրել, հորդորել կամ ասել։ Մեկն առողջական, մյուսն անձնական, 1/3-ն էլ գործնական պատճառներով է հեռանում։ Ինչպես է ստացվում, որ 8-ն էլ միաժամանակ որոշեցին, ասում են, պարզապես համընկել է։ Պատճառը եւ մի քիչ առողջական, եւ համայնքապետ քաղաքից տեղափոխվել եմ դեպի Երևան ու ասեցի եմ ուզում քաղաքականությամբ զբաղվել, իսկ ո՞ւմ էլ ի՞նչ չեք տեսնի քաղաքականություն։ Իշխող ուժը հետ ընդհանրապես կապ չունի։ Գործող քաղաքապետը ընտրվել է 2018-ի հեղափոխությունից հետո, հաղթելով Նիկոլ Փաշինյանի գլխավորած իշխանության թեկնածուին։ Նրա պաշտոնավարման ժամկետի ավարտին դեռ 2 տարի կա։ Այսօր ողջ օրվա ընթացքում Փարսյանը անպատասխան թողեց մեր զանգերը։ Նրա մամուլի խոսնակ Հասմիկ Հարությունյանը ազատությանը փոխանցեց առաջիկայում այս թեմայով համայնքապետը մեկնաբանություն կտա։ Նկատի ենք անկուսակցական Փարսյանը խորհրդարանական ընտրություններից առաջ խիստ քննադատության էր ենթարկել Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, իսկ նախընտրական փուլում Փաշինյանին Սյունիքում, այդ թվում Կապանում դիմավորեցին բողոքի ակցիաներով, վիրավորական վանկարկումներով։ Խորհրդարանական արտահերտ ընտրություններից հետո կալանավորվել են Սյունիքի մարզի Գորիս, Քաջարան համայնքների ղեկավարները, ինչպես նաև Մեղրի ու Սիսյանի նախկին համայնքապետերը, ովքեր նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի դաշինքով պատգամավորներ են ընտրվել։ Ըստ էության, Կապանը Սյունիքի վերջին խոշոր համայնքն է, որի ղեկավարի առնչությամբ մինչև հիմա իրավական գործընթաց չի եղել։ Պատգամավոր Աննա Գրիգորյանը հորդորում է այս համատեքստում դիտարկել անկուսակցական Փարսյանի ղեկավարած համայնքում տեղի ունեցող զարգացումները։ Այս ակնհայտ է, որ քաղաքական պատվեր կա։ Ես ուղղակի ուզում եմ դուք փորձեք համայնության մեջ դնել որևէ այլ համայնքների ղեկավարների նկատմամբ նման հետապնդումներ կան։ Իհարկե չկան։ Հետևաբար Սյունիքի նկատմամբ ցենց առանձնահատուկ վերաբերմունք ունի իշխանությունը, եւ որը ես բնականաբար պայմանավորված եմ նրանով, ես կարծում եմ, որ այդպես է, ընտրություններից առաջ համայնքապետերն իրենց հստակ դիրքորոշումն են հայտնել եւ ասել, որ այս իշխանությունները պետք է հեռանան, որովհետեւ չեն կարողանում ապահովել մեր երկրի անվտանգությունը, եւ դա բնական է, որ պետք է պահանջեին։ Եվ այսօր ուղղակի հաշվեհարդար է, սովորական հաշվեհարդար է։ Եվ թողարկման այս հատվածում էլ ծանոթանանք միջազգային լուրերին։
Միացյալ Նահանգները եւ Մեծ Բրիտանիան առաջիկա 48 ժամերին շուրջ 3000 զինծառայող կուղարկեն Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլ արևմտյան պետությունների քաղաքացիների շտաբ տարհանումը կազմակերպելու համար։ Այս մասին անցած գիշեր Վաշինգտոնում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարեց Պենտագոնի մամուլի խոսնակ Ջոն Քերբին։ Նախագահը հրահանգել է նվազեցնել Քաբուլում ամերիկյան դեսպանատան քաղաքացիական անձնակազմի թիվը։ Ամերիկյան քաղաքացիական անձնակազմի եւ դաշնակից պետությունների քաղաքացիների անվտանգությունն ապահովելու համար պաշտպանության նախարարը հրահանգել է Քաբուլի 7-նավակայան տեղափոխել 3 գումարտակ, հայտարարում էր Քերբին։ Արևմտյան պետությունների քաղաքացիների եւ դիվանագետների, ինչպես նաեւ արևմտյան կառույցների համար աշխատող Աֆղանստանի քաղաքացիների մի մասի տարհանման ֆոնին Թալիբանի զինյալները հերթական հաջողությունն են արձանագրել Մարտի դաշտում։ Ռոյտերսի տեղեկություններով անցած գիշեր Թալիբ զինյալները գրավել են Աֆղանստանի մեծությամբ 3-րդ քաղաքը, ավելի քան 500,000 բնակչություն ունեցող Քանդահարը։ Քանդահար մուտք գործած զինյալները սոցիալական ցանցերում հրապարակել են քաղաքի փողոցներում արված առաջին տեսագրությունները։ BBC-ի տեղեկություններով Թալիբները վերահսկողություն են սահմանել նաև Աֆղանստանի 3-րդ խոշորագույն քաղաքի Իրանի սահմանից ոչ հեռու գտնվող Հերատի նկատմամբ։ Վրաստանի կառավարությունը կորոնավիրուսով վարակվածների թվի աննախադեպ աճի ֆոնին նոր սահմանափակումներ է կյանքի կոչում, խուսափելով սակայն լիակատար լոկդաունից։ Իրակլի Ղարիբաշվիլիի կառավարության կայացրած որոշման համաձայն օգոստոսի 14-ից մինչև սեպտեմբերի 4-ը երկրի ողջ տարածքում դադարեցվելու է քաղաքային տրանսպորտի աշխատանքը, բոլոր պետական գերատեսչություններին հրահանգվել է աշխատանքը հեռավար կարգով կազմակերպել։ Բացի այդ, չարգվում են այս ժամանակահատվածում նախատեսված բոլոր համերգներն ու զանգ Վացային միջոցառումները, արգելվում է հարսանիքների անցկացումը։ Կառավարության հրահանգի համաձայն Վրաստանի տարածքում գործող բոլոր սրճարաններն ու ռեստորանները դռները պետք է փակեն 23:00-ին։ Դրան զուգահեռ Վրաստանի իշխանությունները որոշել են ակտիվացնել բնակչության պատվաստման գործընթացը։ Այսուհետ քաղաքացիական բժիշկներից բացի պատվաստումներով զբաղվելու են նաև զինվորական հոսպիտալների աշխատակիցները։ Վրաստանի առողջապահության նախարարության կողմից այսօր հրապարակած տվյալների համաձայն երկրում վերջին 24 ժամ ամերին կորոնավիրուսի ավելի քան 5000 նոր դեպք է արձանագրվել, 42 մարդ մահացել է։ Մեկ զոհ, ավելի քան 15 վիրավոր ռուսաստանյան Վորոնեժ քաղաքում մարդատար ավտոբուսի պայթյունի հետևանքով միջադեպը տեղի է ունեցել 3:00 երեկոյան քաղաքի կենտրոնում գտնվող կանգառներից մեկում։ Իրավապահների նախնական գնահատականներով ավտոբուսում տեղի ունեցած պայթյունի պատճառը դրակտուրին անվտանգության կանոնների կոպիտ խախտմամբ տեղադրված գազի բալոններ։ Ավտոբուսը շահագործող տրանսպորտային ընկերության ղեկավարները, սակայն, Ռիանովսկի գործակալության հետ զրույցում հերքել են գազի պայթյունի վարկածը, պնդելով, թե Վորոնեժում քաղաքային ավտոբուսներն աշխատում են բացառապես դիզելային վառելիքով։ Թուրքական ոստիկանությունն ավելի քան 70 մարդ է ձերբակալել Անկարայի Ալթենդահ թաղամասում օգոստոսի լույս 12-ի գիշերը տեղի ունեցած զանգվածային անկարգություններին մասնակցելու կասկածանքով։ Անկարայի հյուսիսային արվարձաններում տեղացի թուրքերի եւ սիրիացի ներգաղթյալների միջև բախումները սկիզբ էին առել օգոստոսի 10-ին այստեղ տեղի ունեցած ծեծկրտուքից հետո։ Երիտասարդների միջև ծակած վեճի ընթացքում մեկ թուրք երիտասարդ էր սպանվել, դրանից հետո նրա մի քանի 100 հայրենակիցներ դուրս էին եկել փողոց, հարձակվելով սիրիացիներին պատկանող խանութների և սրճարանների վրա, հրկիզելով ներգաղթյալներին պատկանող ավտոմեքենաները։ Լուրերի այս թողարկման այսքանը, ուղիղ եթեր կվերադառնանք ժամը 20-ին, ցտեսություն։